Pan Armenian TV-ն, Global Arts International-ը ներկայացնում է տարվա կարևորագույն մշակութային իրադարձությունը. Pan Armenian Entertainment Awards 2016 մրցանակաբաշխությունը. Նոեմբերի 6, Los Angeles. Խելահեղ ռիթմեր, լույսերի հրավառություն, ամենահայտնի ու սիրված արտիստներ, ամենահեղինակավոր Microsoft Theatre-ի բեմում. Հայերին միավորող աննախադեպ մշակութային այս միջոցառման ընթացքում մրցանակներ կանձնվեն Հայաստանում ու Սփյուռքում ապրող հայ արտիստներին։ Իրենց ելույթներով կփայլեն հայ բեմի լավագույնները. Տաթա Սիմոնյանը, Հարութ Փամբուկչյանը, Լիլիթ Հովանիսյանը, Արմեն Չիկը, Արման Հովանիսյանը, Իվետա Մուկուչյանը, Էրիկա, Ռազմիկ Ամյանը, Մարտին Մկրտչյանը, Սոֆի Մխեյանը, Գև Օրգյանը, Թամար Գաբրիելյանը, Արթուր Գրիգորյանը, Էմմին, Նազենի Հովանիսյանը, Հրանտ Թոխացյանը, Միքայել Պողոսյանը, Արփինե Գաբրիելյանը, Վահե Բերբերյանը, Ռիփսիմե Հակոբյանը, Վահե Փիրհամզեին, Արփին, Հրաչ Մուրադյանը, Գաբին, Մհեր Բաղդասարյանը, Լուիզա Ներսիսյանը, Սյուզին, Թագուի Վարդանյանը, Արակ Ազարյանը, երեկոյի հատուկ հյուրն է սիրված ու սպասված Սոսո Պավլիաշվիլին. Բաց միտող իր մասշտաբներով նախադեպը չունեցող, խոշորագույն այս մրցանակաբաշխությանը ներկա գտնվելու քո հնարավորությունը։